ՔՊ-ն primaries արեց, թրենդային դարձրեց թեկնածուների նախնական ընտրությունը եւ վարկանիշի ստուգումը։ Միաժամանակ հանրության տրամադրությունն ու վերաբերմունքը ստուգեց։ Իշխանական ուժն առաջվա պես էյֆորիա առաջացնում է, ինչպես իրենք են իրենց էյֆորիկ համարում։ Հիմա ՔՊ-ն նենց վիճակում է, որ եթե ընտրությունները չկեղծի, ինչ 50-ի մասին է խոսքը։ Եթե ընտրությունները չկեղծվեն, իրենք ապագա խորհրդանում շատ համեստ ներկայություն ունենան։ Հիմա իրանց խնդիրն է այդ պրայմերիզին այսպես կոչված մասնակցության համար ինչ ցենզոր են դրա ֆինանսական միլիոն կեսիա չգիտեմ։ ՔՊ-ի ներկուսակցական ընտրությունը ոչ թե դասական primaries է, այլ դրա իմիտացիա, նշում է քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը։ Primaries-ը նաև հոգեբանական ազդեցության գործիք է հանրության վրա, իբր ընտրությունների ելքը որոշված է։ Պատահական չէր, որ primaries-ից հետո ՔՊ-ականները սկսեցին հունիսի 7-ի համար քվեներ խնդրել հանրությունից, թե մեզ ձայն տվեք, որ նույն ոգով շարունակենք ծառայել ձեզ ու մեր պետությանը։ Իդեպ ՔՊ-ի ցուցակը primaries-ի արդյունքում փոխվել է։ Այսպես կոչված ծերակույտ կար ՔՊ-ում եւ ակնհայտորեն այդ ծերակույտի դիրքերը զիջել է, խոսքս Անդրանիկ Քոչարյանի, Գագիկ Մելքոնյանի եւ մյուսների դերակատարության մասին է, նրանք սկի առաջին 50-յակում չկան։ Ընդհանրապես պետք է այս տիպի միջոցառումների, որտեղ իրենք վաղուց դեմոկրատիային հրաժեշտ են տվել եւ մտածել, որ այդ մարդիկ կամ նրանց պրայմերիզը դեմոկրատիայի մասն էր, առնվազն միամիտ կլինի, երկրում որտեղ կան քաղաքականավորներ, երկրում որտեղ վարչապետը կարծիք է հայտնում հունիսի 8-ին քաղաքական դաշտում չենք տեսնելու, կարծիք չի հայտնում, իմպերատիվ տոնով պնդում անում, հետ երկրում խոսալ դեմոկրատիայի մասին կամ ենթադրել, որ այս ամեն ինչի ծիրում իրանք ներսում դեմոկրատական պրայմերիզ կանցկացնեն դասական կանոններով, կարծում եմ միամտություն է։ Իշխանությունն իր ներսում էլ բարդ խնդիրներ ունի, կան ցուցակի առաջին շարքերում հայտնվածներ եւ կան սև ցուցակում հայտնվածներ։ Անզեն աշկով տեսանելի է, որ շատ հաստատունց չեն Ալեն Սիմոնյանի դիրքերը, չնայած որ նա առաջի տասնյակում է, բայց իշխանության երկրորդ դեմքն է, չէ՞ կամ նույնիսկ օրենսդիր իշխանության ղեկավարը։ Սա արդեն ինքնին նշանակում է, որ նա ազգային ժողովի նախագահի պաշտոնի համար ապագայում, եթե իրենց հաջողվի մեծամասնություն ստանալ, շատ թեժ մրցակցություն է լինելու։ Իշխանություններն իրենց այնպես են պահում, կարծես արդեն հունիսի 8-ն է, իրենք էլ հաղթել են ընտրություններում։ Շրջանառվում է, որ ԱԺ նախագահի պաշտոնում նշանակվելու է ԱՄՆ-ում Հայաստանի նախկին դեսպան, Փաշինյանի անգլերենի նախկին ուսուցչուհի, մշակույթի նախկին նախարար Լիլիթ Մակունցը։ ՔՊ ցուցակի առաջին անուններն ընտրվում են հատուկ մեթոդով։ Անահիտ Ավանեսյանը, որը ընդամենը վերջերս ԿՊ վարչության անդամ չկարողացավ ընտրվի, հենց նույն պատվիրակների կողմից, հա։ Հիմա առաջին կին թեկնածուն է, որովհետև շատ պարզ է, չէ՞ բացատրվում։ Ոչ թե առողջապահության ոլորտում ինքը հրաշքներ է գործել եւ շատ արդյունավետ նախարար է եղել, պատվիրակների կարծիքը փոխվել է, ընդհակառակը մի հատ համակարգ են ներդրել, որը դեռ միայն քաղաքացիների դժգոհությունն է հարուցում, կամ այնքան անհասկանալի հարցեր ունի իր մեջ, որ հասկանալի չէ, թե համակարգը կարող աշխատի, թե ոչ։ Հետևաբար ինքնին հասկանալի է, որ Անահիտ Ավանեսյանի այդ այս առաջխաղացումը կապված է վարչապետի բոլոր տեսակի նախաձեռնությունները ամեն ձևով պաշտպանելու հետ։ Օրինակ այդ վարչապետ կոչված միջոցառումը, որտեղ առողջապահության նախարարը պարեց, այո։ ՔՊ-ի ներկուսակցական քվեարկության առաջին փուլն ավարտված է։ Ընտրություններին 3 ամիս դեռ կա։ Առաջիկայում ազգովի ներկուսակցական քաշքշոցների ու դերաբաշխումների ականատեսն ենք լինելու։